Սիրելի ուժեղ էջմիածինցիներ, ողջունում եմ ձեզ։ Արդեն գրեթե 1 տարի է, ինչ ես գտնվում եմ կալանքի տակ, եկեղեցին եւ մեր ինքնությունը պաշտպանելու համար։ Ես բարձրացրել եմ իմ ձայնը մի վարչակարգի դեմ, որը հայ ժողովրդին պահում է աղքատության մեջ, պատերազմի, վախի ներքո եւ պառակտված վիճակում։ Միասին մենք այն ուժն ենք, որ փոփոխություն է բերելու, եւ այդ ուժը հնարավոր չէ կանգնեցնել։ Կստեղծենք Հայաստանի ուժեղ տնտեսություն նոր գործարաներով, 300 000 նոր աշխատատեղերով, մարդկանց ապրուստի կտրուկ բարելավումով, բիզնեսի եւ գյուղատնտեսության համար նոր հնարավորություններով։ Այսօրվա աշխարհում ուժեղ տնտեսությունն է ուժեղացնում դիվանագիտությունը եւ պաշտպանությունը։ Նրանք կարող են նույնիսկ մեզ ձերբակալել, կալանավորել, բայց նրանք չեն կարող կանգնեցնել մեզ փոփոխություն բերելու ճանապարհին։ Սրանց կեղծ ու անհասկանալի սրտիկները մենք փոխարինելու ենք մեր իրական հայկական սրտերով։ Հարգելի հայրենակիցներ, մեզ ընտրություններում մեծ հաղթանակ է պետք, որպեսզի մենք ավելի արագ իրականացնենք այն բոլոր մասշտաբային ծրագրերն ու փոփոխությունները, որոնց վաղուց արժանի է հայ ժողովուրդը։ Ուժը ձեր ձեռքերում է, դուք սկսում եք փոփոխությունը, իսկ ես այն դարձնելու եմ իրականություն։ Շուտով ես ձեզ հետ կլինեմ, մեկ վայրկյան չկասկածեք։ Արդարությունը հաղթելու է, ուժեղ Հայաստանը հաղթելու է։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր։ Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ։ Ես ձեր ցավը տանեմ, ողջունում եմ բոլորիդ։